Ին զգում եմ անթև, իմ ձեռները կտրվել են, ես է անձեն, ճակատագրին իմ տրվել եմ, շատ եմ անցե, ոչ է մեջ սկոտրվել եմ, վրես ցանցեր, ասելիքս առած կանցերտ, առաջ անցեք, տենում եմ թյուրըմ բռնումներ, քոնն ա հիմա թեք ուս քեզանից առաջումներ, տեսարանա դեմս մեջս հնչումներ, գլուխ պահող մրջումներ, կյանքի գույներ կլնի եքա, մեկ չէ երկու չիստե երեքա, որս թե եքա, տենց դում կեքա, ճանապարհ դեմի իմ ճամփեքա, թե քեզ ան պետքա, թվում է դու եմ ընդու մի անցի, տարբեր ինձ մի մի անցից է տենա, որ լրանում ա բացըտ ամեն այցից իմ, ես եմ կպնող իմ կայցից, ես եմ տեր ու հեղինակ իմ դրած խայցին, ենքա սուտ բերանում ա իրականը, ոչ տեսական բերանում ա գերանում ես տե, անատները տես տնտեսում են բարեր ճիշտը, որ չվարեն կմարեն բայց, խնդալու ա պես ամ կյանքը, մեկին կյանքը բաժին մյուսին տանջանքը, են մեկն է կրակնա ձեռը կամքին, էղ դավանանքի սեղմ կանոնացանքից, չեմ նայեմ ունեցածին խալխի, չեմ սպասում որի վեճը մեկը կանխի, չեմ պախը պրոբլեմից ու չեմ պախնի, չեմ կարաց է բրնեմ ինքս է վախնիմ, չգիտեմ վրեն թապ եմ տալի ուսեր, հարց ու պատասխանը մեջս ես է սուս եմ, պահա եղ է որ եղել եմ լուզեր, փոքրուց եկացա որտև անսովորա ուզել, հա